Նախ ընթերցեմ ձեզ ուված հարցերը, հետո ինձ։ Հարց կա պարոն Արշամյանին, հարց են բարձրացնում, այս տարիներով է նաև հեռուստամարաթոն, թե ոչ։ Նախ ուզում եմ պարոն Ավետիքյանի խոսքին անդրադառնալ, ուրեմն հիմնադրամը շատ լավ առաջարկ է կրկնապատկելու առաջարկը, և հիմնադրամը այս ամսվանից կրկնակի կվճարի իր աշխատողների 1000 դրամը, այսինքն որպես գործատու մենք այդ 1000 դրամները հավելյալ կվճարենք։ Եվ երկրորդը հեռուստամարաթոնի մասին, այո, հեռուստամարաթոնը լինելու է, հեռուստամարաթոնը տեղի ունելու նոյեմբերի 26-ին, սակայն ասեմ, որ այս ընթացքում նաև փոքր նմանատիպ դրամահավաքներ են լինելու, և այս ամսվա վերջին էլ մի հետարքիր դրամահավաք լինելու, որ և կարծում եմ, որ այս փոքր դրամահավաքները ի վերջո ամբողջովին պետք է, այսպես ասած, ընդառաջ լինեն հեռուստամարաթոնին, և հեռուստամարաթոնի ընթացքում մենք կամփոփենք թե այդ արդյունքները, և թե հեռուստամարաթոնի ընթացքում հավաքված գումարները, և ես վստահ եմ, որ մենք իրոք պետք է այնքան գումար հավաքենք, ինչքան որ հավաքեցինք այս կարճաժամկետ դրամահավաքի ընթացքում։ Շնորհակալ եմ։